Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Վահան Նարիբեկյանը խոսել է թվերով, համապատասխանաբար ներկայացրել այն ուղությունները, որտեղ կօգտագործվեն ֆինանսական միջոցները։ Մինչ այդ, սակայն, հայտարարվել է. Ֆիքսենք, որ միայն ազգային ժողովի և վարչապետի աշխատակազմի բյուջեն է պակասել 22 թվականի, մյուսներինը ավելացել է։ Հաջորդ տարվա հատկացումներով կիրականացվի 1 ծրագիր 5 միջոցառում, պետական գանձարանից կտրամադրվի 5 միլիարդ 992 միլիոն 324 հազար դրամ։ Ցուցանիշը խորհրդանի ներկայացրած բյուջետային հայտից պակասը 510 միլիոն դրամով կամ 9.3%-ով։ Ըստ պլանավորածի միջոցները կծախսվեն հետևյալ ուղություններով. Ազգային ժողովի գործնեության ապահովում, օրենսդրական, վերլուծական և ներկայացուցչական ծառայություններ, ազգային ժողովի պետական ծառայողների վերապատրաստում, միջազգային խորհրդանական կազմակերպություններին Հայաստանի անդամակցության վճարներ, ազգային ժողովի տեխնիկական հագեցվածության բարելավում, աջակցություն կուսակցություններին և կուսակցությունների դաշինքներին։ Հատկացվող միջոցների զգալի մասը բաժին է ընկնում ազգային ժողովի գործնեության ապահովում, օրենսդրական, վերլուծական և ներկայացուցչական ծառայություններին։ Նախատեսվել է 5 միլիարդ 488 միլիոն 300 հազար դրամ, որից 3 միլիարդ 659 միլիոն դրամ ուղղվելու է աշխատանքի վարձատրությանը։ 2021 թվականի ճշտված բյուջեի նկատմամբ 2022 թվականի բյուջետային հայտն ավելացել է 378 միլիոն դրամով կամ 7.4%-ով։ Ինչպես փաստել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարը, աճը պայմանավորված է խորհրդանական դիվանագիտության ընդլայնմամբ, փոխայցերի քանակի ու պատգամավորական վճարների ավելացմամբ։ Միջազգային խորհրդանական կազմակերպություններին Հայաստանի անդամակցության վճարները կազմում են 179 միլիոն 200 հազար դրամ։ 2022-ին առանցքային է մնում ազգային ժողովի կարողությունների բարձրացման խորհրդանի տեխնիկական հագեցվածության բարելավումը։ Նշենք, որ մեր կողմից ներկայացված բյուջետային հայտը կազմել է 240 միլիոն 874 հազար դրամ, սակայն բյուջեի նախագծում ներառվել է ընդամենը 72 միլիոն 900 հազար դրամը։ Այդուհանդերձ, հաջորդ տարվա տեխնիկական ժամանակակից լուծումների ճանապարհային քարտեզը խորհրդանի համապատասխան ստորաբաժանումն արդեն հստակ ունի։ Դրանք են UTP-ի մասով ցանցի բարելավումը, թվով 5 նիստերի դահլիճների տեխնիկական վերազինումը և անլար կապի ապահովումը շենքի ամբողջ տարածքով ու այնպիսի անլար կապի, որը հնարավոր լինի մի կենտրոնից վերահսկել։ Կարևոր է նաև սերվերային համակարգի սենյակի ֆիզիկական անվտանգության ապահովումը։ Ազգային ժողովի աշխատակազմի պետական ծառայողների վերապատրաստման համար էլ բյուջեից կուղվի 1 միլիոն 260 հազար դրամ, ցուցանիշը 2021 թվականի ճշտված բյուջեի նկատմամբ մնացել է անփոփոխ։